Գրիմ եղբայրներ, ձեր պապն ու թոռը, հնչյունային օպերատոր, երաժշտական ձևավորող Վահան Նահապետյան, կարդում է Գայանե Սարգսյանը։ Լինում է չի լինում, մի զարամյալ ծեր ունի։ Օրեցօր նա կորցնում էր տեսողությունը, լսողությունը, քայլվածքը անհաստատ էր դարձել։ Ճաշի սեղանի մոտ հազիվ էր գդալը ձեռքում պահում։ Ձեռքը դողդողում էր, ապուրը գդալից թափվում էր սփրոցին, մեկ-մեկ էլ բերանից էր թափվում։ Սեղանի մոտ ծերունուն տեսնելը տհաճ էր դարձել, և նրա որդին ու հարսը որոշեցին, որ ծեր պապը պետք է ճաշի առանձին, վառարանի հետևի անկյունում։ Ուտելիքը նրան կավե ամանով այնտեղ էին տալիս, այն էլ ոչ բավարար չափով։ Իր անկյունից ծերունին տխուր նայում էր սեղանի կողմը, և աչքերը խոնավանում էին արցունքից։ Մի անգամ նրա թույլ դողդողացող ձեռքերը չկարողացան ամուր պահել կավե ամանը, այն ընկավ և փշուր-փշուր եղավ։ Ջահել հարսը բարկացավ, սկսեց ամոթանք տալ նրան։ Ծերունին ոչինչ չէր ասում, միայն հոգոց էր քաշում։ Կավե ամանին փոխարինելու եկավ փայտե էժանագին գավաթը, որը մի զույգ գելլերով էին գնել։ Մի օր ծերուն ու որդին ու հարսը տեսան, որ իրենց չորսամյա որդին հատակին նստած փորձում է չորս տախտակ իրար ամրացնել։ «Ի՞նչ ես անում, տղաս», հարցրեց հայրը։ «Փայտե տաշտակ եմ սարքում, որ երբ մեծանամ, ձեզ այս տաշտակից կերակրեմ», պատասխանեց փոքրիկը։ Ամուսիններն իրար նայեցին և արտասվեցին։ Հենց նույն պահին ծեր պապին տեղափոխեցին սեղանի մոտ, և դրանից հետո միշտ ճաշում էին նրա հետ, ոչինչ չասելով նաև այն ժամանակ, երբ ծերունին ուտելիքը թափթփում էր սեղանին։ Հնչյունային օպերատոր, երաժշտական ձևավորող Վահան Նահապետյան, կարդաց Գայանե Սարգսյանը։